Անտարես հրատարակչության և թարգմանիչ Սամվել Մկրտչյանի համագործակցության շնորհիվ մեկ հատորով լույս են տեսել Վիլյամ Ֆոլքների «Արջը վիպակը» և «Աբիսողոմ Աբիսողոմ» վեպը, որոնք 20-րդ դարի ամերիկյան նորագույն արձակի գլուխգործոցներից են։ Գրական մոդեռնիզմի, էքսպերիմենտալ սիմվոլիզմի և գիտակցության հոսքի տարերը համադրելով ամերիկյան ազգերի ավանդույթների հետ, Ֆոլքները ստանում էր իր անմահ ստեղծագործությունները։ «Արջը վիպակում» պատմվում է մարդու և գազանի համակեցության, նաև այն միջավայրի մասին, որտեղ գլխավոր նպատակը որսն է։ «Աբիսողոմ Աբիսողոմը» մի ընտանիքի ստեղծման, ծաղկման և անկման պատմություն է, որը կարծես պատմում է գնդապետ Բուենդիան։ Գրեթե նույն թախիցն ու հավերժական մենությունը պատկերված լրիվ ուրիշ գրքում և նույնիսկ այլ մարցամաքում. ամերիկյան հարավի կյանքը, ավանդույթները և բարոյախոսությունը, պատմական անցյալի և մի ողջ ժողովրդի ողբերգությունը, սպիտակամորթ պլանտատորների և սևամորթ ստրուկների անհասկանալի հարաբերությունները. Ֆոլքները պարզապես գրող չէ, նրա գրքերում քիչ են երկխոսությունները, արկածները, սյուժեի անակնկալ շրջադարձերը, նրան հետաքրքրում է հերոսների հոգեբանությունը, այս կամ այն արարքի բացատրությունը։ Նա վստահ է, որ մարդուն անցյալը հետապնդում է ամբողջ կյանքում, ազդում է այսօրվա պահվածքի, մտքերի, զգացմունքների վրա, միահյուսվում ներկային և վրա է տալու ապագայում։ Վերցնենք մեր գրականության վերջին 20-30 տարիների ամենաակնառու գրողներին և ամենաակնառու արժեքները, ապա կտեսնենք, որ նրանցից և ոչ մեկը չի խուսափել Մարկեսի և հատկապես Ֆոլքների չասեմ ազդեցությունները, համենայն դեպս գրելավոճը, միտումները, այսպես տեղայնացնելու, հայկականացնելու այդ միտումից։ Այս ամենին գումարվելու է գալիս նաև այն, որ Սամվել Մկրտչյանը իսկապես կատարել է բարձրակարգ թարգմանություն։ Ամերիկյան արձակի անկրկնելի նմուշները հայերեն լեզվով և մեկ հատորով հնարավոր է ձեռք բերել հայ գիրք գրախանութների ցանցում և երևանյան տարբեր գրատներում։ Հայոց ցեղասպանության 100-ամյա տարելիցին ընդառաջ Մայրաթորի հրատարակչությունը լույս է ընծայել պատմաբան Ավագ Հարությունյանի «Հայոց ցեղասպանություն և հայկական հարց. Գրքերի մատենագիտություն 1862-2010 թվականներ» գիրքը։ Այս աշխատանքը ներկայացնում է այդ ժամանակահատվածում 19 լեզվով հրատարակված մոտ 17,000 թեմատիկ գրքերի համապարփակ մատենագիտությունը, ժամանակագրական առումով այն սկսում է արևմտահայերի ազգային սահմանադրությունով, որով սկզբնավորվում է հայության զինյալ պայքարը, ներառյալ արցախյան շարժումը և Սումգայիթի Բաքվի ջարդերը որպես ցեղասպանության շարունակություն։ Ներառված են թեմային առնչվող աշխատություններ, քաղվածքներ, հրամաններ, դիրեկտիվներ, հայ և օտար հեղինակների հոդվածներ, բացի տեղանունների անձնանունների ցանկից հեղինակը կազմել է անհեղինակ հրատարակությունների, տպագրության վայրերի, հրատարակիչների և տպագրության ժամանակագրության ցանկերը։ Նկարագրությունը տրված է բնագրի լեզվով և այբենական սկզբունքով։ Կոնկրետաս մատենագիտությունը իրական հանրություն է ընձեռում պատմաբաններին, քաղաքագետներին, իրավագետներին, ցեղասպանության և հայ դատի թեմայով զբաղվող տեսական և գործնական գործիչներին կողմնորոշվել թամենը մի քանի րոպեների կամ վարկյանների ընթացքում գտնել իրենց անհրաժեշտ գրականությունը, որը պիտի պետք է իրենց առօրյա կամ ընթացիկ աշխատանքների ընթացքում։ Հայոց ցեղասպանության և հայոց հարցին վերաբերող համահավաք մատենագիտությունը կարելի է ձեռք բերել Մայրաթորի երկու գրատներում, որոնք գտնվում են Էջմիածնում Մայրաթորի տարածքում և Երևանում Ամիրյան 11 հասցեում։ Հերմինե Հակոբյան, Մեսրոպ Ավետիսյան, Արթուր Մանուչարյան, Մշակութային ազդագիր։